Իսկ սկզբանե Արթուր Սարգսյանին ծանոթ չեմ եղել, հերակատը բնականը բա լսել եմ իր մասին, ինչպիսի երոսական քայլի է դիմել Սասան ծրերին հաց է տարել, այնուհետև նրա կալանավորումը, հետո բաց եմ դողել նրան, արի չի ստեղծել, որպես մենք ծանոթանանք, բայց երկրորդ բանտարկությունից հետո, երբ որ արդեն հացադուրի պատճառով արդարացրել նրա առողջությունը և կյանքին վտանգ էր սպառնում, ստին ընկերների հետ իմ նախաձեռնության և ընդհանրապես մարդկանց հետ միասին նախաձեռնեցինք արդեն Արթուր Սարգսյանի ազատության համար ցույցեր իրականացնել, փետրվար ամսից նստատուց էինք իրականացնում ազատության հրապարակում, գիշեր ցերեկ պայքարում էինք Արթուրի ազատության համար, ու նրա ազատվելուց հետո արդեն առիթ դարձա, որպեսզի մենք հանդիպենք, ծանոթանանք, շփվենք, առաջին օրը, երբ որ հանդիպել ենք, խմբով ենք եղել, շատ առանձնապես չենք զրուցել, առանձին ընդհանուր հարց պատասխանալ, ինչպես է ծանոթանալ նմանատիպ բաներ, հարցությունը ինչպես է, արդեն դուրս գալու ժամանակ դիտուրներ ճանապարհում, հազիվ քայլով դեպի դուրը ճանապարհեց, բացի ցուսով մենք կհանդիպենք։ Դա երբ է և որտեղ է։ Հիվանդանոցում մարտի 6-ին կարծեմ։ Ինքը հիվանդանոցում է այդ բանը դտնում, երբ որ 7-ին իր ազատ արձակվելուց, երբ որ նրան տեղափոխեցին հիվանդանոց, նրա հաջորդ օրը։ 10 օր առաջ, հա, այսինքն մահվանից։ Հա, մահվանից 9-10 օր առաջ, ասես ես անպայման կգամ քեզ մոտ, ուրենց կարծեմ, թե հաջորդ օրը արդեն այդ հանդիպումից, մենակ գնացի, ուրենք հանդիպեցինք։ Հիվանդանոցում տեսանք։ Հիվանդանոցում հանդիպեցինք, 4-5 անգամ հիվանդանոցում հանդիպել ենք առանց մեջ, զրուցել ենք 3 ժամ, 4 ժամ, 5 ժամ, 10 ժամ, միշտ հիշում եմ իր մայրը, հիվանդասենյակի ջուրը բաց էր թողնում, որպեսի, և տարա էր դնում տակը, որպեսի ջուրը լցվի, անդադ ձայն խշշոց լինի և հնարավոր չլինի ոչ մի կերպ մեզ ձայնագրեն, աղմուկ էր արհեստական առաջացնում, բոլոր տեխնիկաները մեզ այնց հեռոյինք տանում, ու միշտ զրուցում ենք, ու մենք իրար բռնացրեցինք այն մտքի վրա, որ երկուսս էլ լրիվ նույն գաղափարներին ենք տիրապետում։ Ինչ օրինակը, ինչ տեսար զուգահեռներ։ Այդ եմ ասում, ընդհանուր են գաղափարներ, որ մենք, նա, լավ, այսպես ասեմ, պետական ամենը մտածողություն ունեցող բացառիկ անձնավորություն էր։ Բացառիկ անձնավորություն, որ բացի զուտ պետական ամենը մտածելակերպ ունենալուց, պատրաստ էր հանուն իր գաղափարների ազատողության դիմել։ Երբ որ նշում են, որ նա անձնազող մարդ էր, այդ կոնտեքստով պետք է նշի, որ հանուն ինչի էր նա անձնազող։ Նա պետականամետ մտածելակերպի պատճառով հայտնվեց բանդում, նա պետականամետ մտածելակերպի պատճառով մահացավ, զոհվեց, որովհետև Արթուր Սարգսյանը մարդ էր, որով պետք է դասիրակվեին մեր սերունդները, դասական, դասակրքային օրինակ էր, որով պետք է դասիրակվեին ժառանգները, ովքեր պետք է ժառանգեին մեր երկիրը, ովքեր պետք է կերտեն իսկական երկիր։ Ինչ որակներ պետք է վերցնի սերունդը, այն ամենայնիվ մահացել է, բայց իր մասին գիտենք, խոսում ենք, գրում ենք, դու ես պատմում մյուսը, հա, ինչ կա նրանից վերցնել։ Նրա, ես չեմ խոսա արժեքների մասին, որովհետև բոլորը խոսում են նրա արժեքների մասին, ես չեմ խոսում մի քիչ ուրիշ բանի մասին խոսել, նա ասաց, որ հետևալը պետք է անենք, ընդհանուր հայտարարել, դա Ռուսաստանի հետ կապված էր։ Մենք նախաձեռնեցինք, փորձում էինք ավելի ճիշտ նախաձեռնել, ապրիլի 2-ին ռուսական դեսպանատան դրոշները պետք է իջնեին նշան հարգանքի ապրիլյան պատերազմի զոհվածների, որովհետև հասկանում ենք, որ Ռուսաստանից վաճառած զենքի մեծամասնությամբ նրա վաճառած զենքի պատճառով է դերևորել ապրիլյան պատերազմի այդ կորուստները։ Նայել էր դեմ ռուսական քաղաքականության։ Հա, դեմ էր, բայց ոչ թե դեմ էր զուտ ամբիցիաներից դուրս եկած, ես պատահական չնչեցի նրա պետական ամենը մտածելակերպը, այլ պետական շահերից բխող, եվ ասում էր, դուք իմ երկրի թշնամուն զենք եք վաճառել, ուրեմն ինչ հացրեք դրոշները, հարգեք ձեր դաշնակիցի, եթե դաշնակից եք, հարգենք ուրեմն, ու արդեն… Դուք որոշել եք, որ… Հա, դիմենք դեսպանատանը, բայց ոչ թե որ ցանկանում ենք, որպես ես անհատ, նա անհատ դիմենք, այլ ցանկանում ենք համաժողովրդական պայքար սկսել, համաժողովրդական դիմում և պահանջ ներկայացնել ռուսական դեսպանության կանգեն մտքին, որ մարտի 16-ին ռուս-թուրքական պայմանագրի օրն է, մարտի 16-ը 1921 թվականին, երբ խորհրդային Ռուսաստանը, Թուրքիան, ասում ենք ասությունը և Ադրբեջանը Հայաստանը բաժանեցին իրար մեջ,
Եվ ես նրան առաջարկեցի, որ հենց մեր քայլերը կապված դեսպանության հետ հենց կարող սկսել մարտի 16-ից։ Հավանություն տվեց եւ ասեց հաջորդ օրը կշարունակենք։ Իհարկե հաջորդ օրը գնացի, խոսեցին, շարունակեցին եւ արդեն տեքստի վրա էինք աշխատում, մոտեցումների, ինչ է պետք իրականացնենք։ Մենք ունենք գաղտնաբարեր իրար հետ։ Երբ որ նա արդեն հիվանդանոցից դուրս գրվեց, պետք են հանդիպենք, նախ որոշել ենք հեռախոսով ընդհանրապես չզրուցել, հազվադեպ, բացառիկ դեպքերում, կարող ինչ-որ բան, բացառությունների կերպով։ Որոշել ենք հանդիպման եղանակները։ Օրինակ, եթե մենք պետք է հանդիպենք ազատության հրապարակի որևէ, ասենք, Թումանյանի արձանի մոտ, ժամը 5-ին ենթադրենք, դա նշանակում է, որ մենք պետք է հանդիպենք Վերնիսաժի հարևանությամբ կարևոր ներդրի արձանի մոտ, ժամը 3-ին։ Ու նման բաներ էինք ստեղծել, որպեսզի հնարավոր բոլոր ձևերով կանխենք մեզ հետապնդումները, մեզ լսումները և այլն, և իշխանությունը փորձում էինք մեզ ինձ հեռու պահել։ Հանդիպում էինք, հնարկում էինք տարբեր բաներ, ու նախապես մենք որոշել էինք, որ մարտի 16-ին հանրահավաքի մասին, որով պետք է ընդունենք ես և Արթուր Սարգսյանը, ազատության հրապարակում, այո, որից հետո պետք է հաջորդել արդեն ստորագրությունների հավաքումը, որպեսզի դիմենք դեսպանության դրոշների չեսման հետ կապված։ Դրոշների չեսման հետ կապված, այո։ Որոշել էինք, որ արդեն նախապես պլանավորված էր, թե որ օրը և թե որ ժամին ես պետք է հրապարակային դարձնեմ այդ միջոցառումը։ Եվ երբ նախապես պլանավորվածի համաձայն ես հրապարակային դարձրեցի, քան 10-20 րոպե հետո անսպասի զանգեց Արտուրը և ասեց, որ փոխեն վերնագիրը, հանրահավաքերթ հացբերողի մասնակցությամբ այդպեսի խորագրում էր մեր հանրահավաքի միջոցառումը։ Եվ ինձ առումը լսինց ասեց, որ փոխեն վերնագիրը, չհասկացա թե ինչու, ասեց կբացատրեմ վաղը։ Հաջորդ օրը, երբ որ հանդիպեցինք, արդեն կարծեմ մարտի 15-ն էր, ինձ տվեց թուղթ, որի վրա դա քնչական կոմիտեից ուղարկած թուղթն էր Արթուր Սարգսյանին, որով մարտի 16-ին նրան կանչում են քնչական կոմիտե, որպեսի նա ներկանա և հարցականության ենթարկվի, այդպիսով նրան փորձեցին կանխել և չթողնել, որպեսի մարտի 16-ին ներկանա, ժամային այնպիսի պահով էին դրել։ Այսինքն Մավանից նախորդ օրը նույնիսկ դու խոսել ես իր հետ, շփվել ես։ Ահ, մարտի, ու սա մի դեպք է, որ ես անկարան բարձրացան, ընդհանուր այնպես ստացվեց, զրուցում էինք և նա հանդիպումներ էլի ուներ, ինձ հետո անսպասելի վատացավ իմ հասկացողությունը։ Քեզնից հետո, հա։ Հա, անգամ նախապես ինքը ինձ ծվեց մի չիպ, ֆլեշկա, հա, որի վրա կար ինֆորմացիա, այդ հուսական այդ մեր պլանները ինչ որ նախատեսել էինք, հիմնականում իր մոտ էր, ամբողջովին հանձնեց ինձ, թղթեր հանձնեց ինձ։ Այդ դրա ինձ դու էր, արդեն պետք է ճանապարհի իրեն, արդեն հրաժեշտային կսեն, ինքնասկացողությունը վատացավ Արտուրին։ Եվ ես խնդրեցի իրեն, որ գնա տուն, հանգստանա ուժերը վերականգնի, որ եթե անգամ հնարավորություն ունի բանը գալու, ցարմ ուժերով լինի։ Ու ինքը հետաձգեց բոլոր իր հանդիպումները, ես իրեն ճանապարհեցի տուն, դրանից հետո ես գնացի նախապատրաստական հանրահավաքի նախապատրաստական գործերով ու լսեցի, որ մի մոտ կես ժամ հետո լսեցի, որ Արտուրը հիվանդանոցում է։ Մինչև արդեն կապի դուրս եկա, հասկանալ ինչ ենում, ասին, որ Արտուրին վիրահատում են, շտապ վիրահատություն։ Դա մարդի 15-ի երեկոյան, հա՞։ 15-ի, հա, 15-ի երեկոյան էր։ Իսկ արդեն 16-ի մարդում են լսեցին, որ մենք նախապատրաստում ենք հանրահավաքին, երութ էինք գրում, դրոշներ, պաստառներ, հենց կանչեցին պրոպացիոն հատուկ ծառայություն, որտեղ ես հաշվարված եմ դատվատության համար և ներկանում, տեղ կանչեցին, հենց տեղ գնալու անսպասելի, հենց տեղ գնալու ճանապարհին ինձ զանգեցին ու ասեցին, որ Արտուրը մահացել է։ Քո համար անսպասելի էր, ինչու էր անսպասելի, որովհետև Արտուրի մեջ կրակ կար, բոց կար, կայծ, նա ցանկանում էր պայքարի մեջ մտնել, նա ցանկանում էր իր համաժողովրդական կերպար, որ նա դարձավ, օգտագործել համեր պետության։ Մահ չես տեսել, հա, իր աչքերում վերջին հանդիպման ժամանակ։ Չէ, ասի, նրա աչքերը կարդալը, այդ ես կարծում եմ, որ բացառիկ բաներ ու անհնար էր նրա աչքերը կարդալ, որովհետև նա հենց խորի մաստ աչքերումները չեմ կարծում, որ 7-րդ ծառոնթը կամ 8-րդ ծառոնթը այդքան կարող էր
իմանալ Արտուրին ու հասկանալ թե ինչ կա իր աչքում։ Իդեպ հազբերով, որ դու անում էիր այդ կարծում եմ սրամասին նրա դառնա հետաքրքիր հարցեր, որովհետև ինչքանով նա տեղակ էր, դա մեզ առաջ չի տալիս, որ մենք խոսենք անցյալի մասին։ Մենք չենք զրուցել անցյալում ինչ է եղել, ոչ բանի մասին, ոչ ինձանից, ոչ ինձանից։ Հա, որոշակի, հա, որոշակի տեղեկատվություն մենք ունենք, բայց ոչ ես ինքս ցանկանում խոսել անցյալից, ոչ ինքը։ Մենք ապագան ենք, մենք ցանկանում ենք ապագան փոխել։ Բոլորը միշտ հիմնվում են անցյալի վրա, անցյալում ես եղավ, անցյալում մենք փորձեցինք մի անգամ դուրս գալ այդ։ Գիտես ինչի համար եմ հարցը տալիս, հաշվի առնելով իր անսահման համեստությունը, օրինակ ես իրան մոտ, որ ինձ հարց հարցնեին, ինչ հատկություններ, որ դու գրա ուշադրություն գրավեց, հազբերամուտ ես կասեի համեստությունը իրա, ինքը լիսկ չէր, ինքը շնորհակալ կներ, բայց հատուկ ես դրա մասի չէր ասել, իրոք ինքը ինքը իր համեստության և հասարակության մեջ է իր մեծությունը, պարզության մեջ է իրոք իր մեծությունը, ու չէին, մենք չենք խոսի այդ թեմաները, որտեղ իրանը դուր չեր գա, որտեղ մենք ինքը այսպես կմտածեի, ես տանեմ, որպես երկու արժանիներ զրուցել եք իրար հետ։ Դե ինքը ես վստահ եմ, որ ինքը շատ էր, ինքը ճիշտ չասեմ ներվում, որ երիտասարդները ոնց որ դառնում էր իր պատճառով, տիրախ էին դառնում, մենք փողոցում էինք գնում, ցուրտ էր, դասի չէինք գնում, աշխատանքի մարդիկ կային, ինքը սրտ նեղում էր նրա համար, որ իր պատճառով, բայց բնականաբար ինքը արժանի էր, որ մենք դամ ինչ ճանինք, դա իր համեստությունն ու բարձությունն էր, որ ինքը վատ էր զգում, որ իր համար մարդիկ դուրս գնում, բայց մենք բնականաբար ուրախ ենք, որ իր համար ինչ որ բան ենք անում։ Իրա կարիքը, գիտես ինչ եմ ուզում, ես օրինակ սենց կասեմ, որ այդպիսի մարդ, որ առանձնացավ իր այդ որակներով, մենք մեր շուրջը չենք տեսնում, բայց մենք ուշադիր ենք նայում մեր շուրջը, առանձնացնում ենք այդ մարդկանց, պետք է արդյոք առանձնացնել, թե իրանք մարդիկ իրենք պետք է դրսևորվեն։ Օրինակ հիմա շրջանառվում այդ միտքը Արտուրի ասած, իսկ ով եթե ոչ ես արտահայտությունը, հա, եթե կան մարդիկ, ովքեր որ ասում են իսկ եթե ոչ ես, ապա ով, ապա մենք կարող ենք գտնել նրանց, բայց քանի դեռ մարդիկ ասում են ոչ, չէ, այնպես չի կարելի, հիմա թող ուրիշներն անեն, հիմա Արտուրի օրինակով մենք է գզովենք, այլ ուրեմն նայեք, ինչի նայեք, Արտուր Սարգսյանի կերպարը այս իշխանությունների համար, մեր երկրում ստեղծված վարչակարգի համար անընդունելի կերպարը, դրա համար Արտուր Սարգսյանը զոհվեց։ Ինչու է անընդունելի։ Որովհետև Արտուր Սարգսյանը ապրում և գործում և ի վերջո զոհվեց այն արժեքների համար, որոնք ամեն պահին խեղաթում են մեր պետությունը, մեր պետության գլուխ կանգնած մարդիկ։ Ինչ արժեքներ մասին։ Երբ որ մենք խոսում ենք ազատության մասին, մեր պետությունը ամեն կերպ ոտնահարում է ազատության արժեքը, թե կլինի մարդու իրավունքների հարցով, թե կլինի մարդկանց ֆիզիկական ազատության մասով, գաղափարների ազատության մասով, երբ որ մենք խոսում ենք ազատության մասին, մեր պետությունը ամեն պահի ոտնահարում է հենց ազնվություն գաղափարը, ամեն պահի կեղծիքն է, կորուպցիան է, ընդրակ աշարտներն է, ոչինչ չկա ազնիվ, իսկ Արտուրը պայքարում էր ազնվության համար, Արտուրը իր տեսակով ազնիվ էր, իր տեսակով ազատ էր։ Շայն, դու են բացառիկ մարդկանցից ես, ով իրավունք ունի Արտուր Սարգսյանի մասին խոսելու, ինչու, որովհետև դու մինչև նրա մահանալը մայից հետո անձամբ հենց դու քո գլխավորությամբ Երևանում բազմահազարանոց իսկապես հանրահավաքներ են տեղի ունեցել, մի դեպքում ազատություն էի պահանջում, մավայնց հետո արդեն գորում էիք հացբերողին սպանել են և այլն, հա, այդ բառակապակցությունը միշտ հիշում եմ այդ նախտասությունը, ինչու այդ տպավորությունը ձեր մոտ առաջացավ։ Ես նշեցի, որ Արտուրը հակասում էր ներկա վարչակարգին, Արտուրը, եթե Արտուրը դասիրակ էր սերունդներին, բնականաբար մենք ունենայինք այնպիսի երկիր, որտեղ նման վարչակարգը, նման ռեժիմը գոյություն չի ունենա, որովհետև Արտուրի օրինակով կդասիրակվեին սերունդներով, Արտուրը ազատության սիմվոլն էր, ազնվության սիմվոլն էր, նա մեր մարդկային նկարագրի համախմբումն էր ի վերջում, երբ որ ստացան ծրերի օրերին բոլորն ասում են նրանց հաց ա պետք, բոլորն ասում են, որ մեկը չկա հաց տանի, բոլորի ցանկությունն էր ի վերջո, որ նրանք սնվեն, Արտուրը մեր բոլորի կանքը, ցանկությունը իրագործեց և հաց տարավ այդ մարդկանց։ Մի ուրիշ բան, այդ հանրահավաքները, որ դու մասնակցում էր, հա, դրա պատճառով քո դեմ Երևանի քաղաքապետարանը դատարան հայցեր ներկայացրել,
եւ խնդրում եմ դրա մասին, հա, պատմել ինչ ձև ավարտվեց եւ վերջո ինչ են պահանջում շահավար դատարանը հերթականական շինծու դատավճի կայացրեց շատ իրոքցի ծաղերի անգամ իրավական առումով շինծրել չէ, դա մի մանկական վճիր էր, կուտանեց 150 000 դրամով, իբրին պահանջի կեսը ինքնաբուխի նորմալ է, օրինական է, մի պահանջի կեսը օրինական չէ, այսինքն եթե մենք մեր երեք պահանջները ենթադրենք գերաբերում ու արկավորել Արտուրին, եւ գլխա պատասխանատվության ենթարկել բոլոր ուղղակի եւ անուղղակի մարդկանց եւ դատախազի հրաժարականը, դատարանը հաշվեց, որ Գերաբելուրում ուղարկավորելու պահանջը օրինական է, ինքնաբուխ հավաքի դրամատիկ մեջ տեղավորվում է եւ դրանով արդարացվում է։ Իսկ երկրորդ եւ երրորդ պահանջները, այսինքն մեղավորների ուղարկի եւ անուղարկի բոլոր մեղավորների պատճելը եւ դատախազի հրաժարականը, նրանք համարեցին, որ դա անօրինական է իրականացված, դրա համար պետք է դիմել, դրա համար յոթերաժամկետ գոյություն ունի, ինքնաբուխ հավաք չի դա։ Մի խոսքով, այդ հարավակների պատճառով ես ուղղացին 150 000 դրամ։ Բայց դա բնականաբար խնդիր չի, ոչ թե գումարային առումով խնդիր չի, այլ բարոյական առումով խնդիր չի։ Հենց այս նշանակությունը ինձ 14-15 տարեկանում դատել է 14 տարվա ազատազրկման։ Ճիշտ է, պայմանական ազատազրկում է, բայց այնուամենայնիվ դա ազատազրկում է։ Ժամկետը չի ավարտվում, իդեպ։ Ժամկետն ավարտվում է 2019 թվականի հունիսին։ Ես հուսով եմ հնարավոր կլինի միոր պետությունը կբացի իրոք արխիվները մեր պետական, միոր կգա այդ ժամանակում, իրականում կտեսնենք, թե ով է Արտուրը, ինչ ասեմ ես, ինչ ասեմ ընկերները, ինչ ասեմ անգամ ծնողները, դա քիչ է հասկանալու համար, թե ով է Արտուր Սարգսյանը։